դժվար օրեր են, եւ ցույց ունեմ, որ 20 թվականի ավարտի հետ մենք փակելու ենք այդ ողբերգական եւ դժբախտ էջը եւ կարողանալու ենք ոտքի կանգնել, նորից բացենք եւ միակ բանը, որ հիշելու ենք 2020 թվականից, Սուրբ հիշատակն է, մարդկանց, ով իրենց կյանքը դրեցին հայրենիք պաշտպանելու։ Մնացած բոլոր դժբախտությունները պետք է դասեր լինեն, այլ ոչ թե ցավոտ հիշողություններ, եւ պետք է նորից սկսենք մեր կյանքը։ Անհամբեր սպասում եմ ես տարվա ավարտին։